Այսօր ես պետք է հիշեմ մի շատ թանկագին մարդու անուն։ Եվ չնայած որ նա չկա, չգիտեմ ինչու ուզում եմ ժպտալ, որովհետև նրա կյանքը ամբողջ կյանք անցել է ժպտալով։ Դա Լեոնիդ Ենգիբարովն է, շատ տաղանդավոր մի անձնավորություն, ես չպետք է ասեմ, դրա մասին շատերը գիտեն, բոլորը գիտեն։ Իմ ծանոթությունը իրեն հետ եղել է 65 թվականին, երբ որ տասնորյակն էր հայկական արվեստի, և նրան էլ էին հրավիրել, մենք հանդիպեցինք ուրեմն, այսպես փորձեր էին լինում, հանդիպում էինք փորձերի ժամանակ, և ավելի շատ ես նրան մոտիկից ճանաչեցի Չեխոսլովակիայում։ Ուրեմն Չեխոսլովակիայում նա շատ այսպես ուշադիր միշտ իմ կողմն էր նայում, միշտ, և այստեղ, և այնտեղ, մի շատ խելացի և տխուր հայացք ուներ նա, չնայած ինքը ծաղրածու էր, այդ հայացքով միշտ իմ կողմն էր նայում, դե ես էլ երիտասարդ էի, կարելի ասել գեղեցիկ կին էի, ասում էի երևի այդպես նայում է, դուրն եմ գալիս, և մի օր նա եկավ մոտեցավ ինձ և ասեց, ռուսերենն էր նա ավելի շատ խոսում իհարկե, ասեց, Բելա, դու իմ դուրն ես գալիս, ասեցի, ճիշտ, ասի, ես գիտեմ, ասեցի, ամեն միասի գաստրոլների ժամանակ մի երեք տղամարդու դուր գալիս եմ ես, ասեցի, ինքը շատ այսպես ռուրջացավ և ասեց, չէ, ինձ դու սխալ հասկացար, ասեց, ես Չեխոսլովակիայում 5 տարի եղել եմ և ամիսներով այստեղ գաստրոլներ եմ եղել, ասեց, այստեղ ես շատ գեղեցիկ ծանոթ կանայք ունեմ, ասեց, ես բոլորովին ուրիշ բան եմ ուզում ասել քեզ, ես ուզում եմ ասել, որ դու որպես մարդ իմ դուրն ես գալի, քո բնավորությունն է դուր գալի, մի քիչ շոյվեցի իհարկե, ես ասեցի շնորհակալություն, և այդպես անցավ, մեկ օր, մեկ ազատ օր ունեինք, ուրեմն այդ օրը ես որոշեցի, մեր հյուրանոցի կողքը շատ մոտ մի խանութ կար, ասի գնամ, երեխան էլ իմ փոքր էր, դեռ 2-3 տարեկան էր, ասի գնամ գնումներ անեմ երեխայի համար, իջա ներքև, տեսնեմ ինքը կանգնած է վեստիբյուլում, տեսավ ինձ, ասեց, ուր ես գնում, ասեց, ասեցի, այստեղ շատ մոտ խանութ կա, ասեց, դու քաղաքը չգիտես, ասեց, ես էլ կգամ քեզ հետ, երբ որ մենք դուրս եկանք, ասեցի, խնդրեմ, արի, երբ որ մենք դուրս եկանք, մի սարսափելի անձրև սկսեց, ես ուզում էի հետ գալ, ինքը ձեռքս բռնեց, ու ասեց, ոչ ինչ ասեց, մոտիկ է, արի վազենք, վազելով ուրեմն գնացինք, խանութը ինքը անցավ, ես ասեցի, խանութը անցար, ասիլոնյա, ասեց, ոչ ինչ ասեց, այստեղ ավելի լավ խանութ կա, ուրեմն վազելով այդպես սարսափելի անձրևի տակ երկուսով, գնացել ենք, հասել ենք մի սրա, որտեղ որ մեծ շոու է գնում, ուրեմն ձերքս բռնած այդպես ոտից գլուխ, թրջված, երկուսով մտանք այդ շոուն, ես սարսափեցի, ես չէի հավատում, սարսափեցի, ասի, Լյոնյա, ասեցի, ես ուր ես բերել, ասեց, դու հիմա կտեսնես, դու հետենց բան չես տեսել, դու պտի տեսնես այսօր ստրիպցիս, են ժամանակվա ստրիպցիսն էլ, ուրեմն հանվում էին ու մնում էին կուպալնիկով, բայց ես էլ դա չէի տեսել, ուրեմն չէի հավատում, մենք գնացինք և գիտեք մեծ սրահ էր այսպես, և մեջ տեղում բեմը, համերգից հետո մենք երկուսով նստած, մեկ էլ մեջ տեղ եկավ հայտարարողը, չեխերեն մի բան ասեց, ձերք այսպես արեց և ասեց, Լեոնիդ Ենգիբարով, որ ասեց Լեոնիդ Ենգիբարով, ամբողջ ժողովուրդը սկսեց ծափահարել, շատ լավ գիտեին Չեխոսլովակիայում իրեն, սկսեցին ծափահարել, բրավո գորալ, ու նվագեցին տանգո, այդ տանգոն ուրեմն ինքը ասեց, որ դու գիտես, ասեց, այդ տանգոն ինձ համար են նվագում, ես պետք է աղջիկ հրավիրեմ և հետը պարեմ, ես չհավատացի, որ նա կարող է պատահի ինձ հրավիրել, որովհետև ես նախ ոտքից գլուխ ջուր էի, այսպես մազերս երկար ջրոտ, ոտքերս ջրոտ, իսկ ինքը սարսափելի վատ հագնված, ասեցի, Լյոնյա, չհրավիրե, ձերքս բռնեց, ասեց, գնանք պարենք, ասի, չհրավիրես, չէ, ասեց, ոչինչ, ոչինչ, ասեց, գնանք, արդեն ես տեսնում եմ մեզ են նայում, ուզած չուզած, իջանք, այդ բեմում,
որտեղ որ ես չգիտեմ քանի 100 հոգի էր նստած, մենք երկուսով թաց պարում ենք, ու աչքս շատ այսպես ընկավ իմ ոտքերին, տեսա որ թաց է, հետո իրա ոտքերին, և տեսա որ իրա կոշիկը այնքան է հին, որ կողքը ճղված է, ու անհարմար զգացի, ասացի, ես ինչ-որ աննորմալ երևույթ է, արտիստ է էլի ինքը, ասացի, Լյոնյա, կոշիկը ճղված է, ասաց, դա ինչ կարևոր է, ասաց, դա կարևոր չէ, դա այսպես պարում ենք, եկանք, վերջացրեցինք պարը, այդպես դա անցավ, վերջը, եկանք, ասացի, գնանք կոշիկ գնանք, ասացի, ասաց, ապսես չի փողը, որ ես կոշիկի տամ, այստեղ լավ տեղեր կա, բարեր կան, շոուներ կան, ավելի լավ դրա վրա ծախսեմ, ասաց, ինչի պետք է կոշիկ առնեմ, ասի լավ, մյուս օրը, ես ասի դա կոշիկ առնողը չի, գնացի, հիմա ուզում եմ իմանամ իրա ոտքի հավարը որն է, գիտեմ որ չի ասի, ուրեմն նայեցի, ասի, ես ինչ փոքր ոտքեր ունես, ասի, Լյոնյա, կարող, ոնցոր կնոջ ոտքեր, ասի, կարող է 36 ես հագնում, ասեց, չէ, ես 41, ասեց, ինչի է կնոջ ոտք, իմացա, գնացի մյուս օրը առա, ուրեմն եկա հյուրանոց, այդ կոշիկները ուրեմն դրեցի տումբչկայի վրա, և եկա, ինքը ներսում չէր, եկա իմ համար 10 րոպեից հետո, մեկ էլ տեսնեմ, մեկը թխկացնում է դուրը, ներս եկավ Լյոնյան, սարսափելի, խեղճ բնավորության, խեղճ դեմքով, այսպես աչկերից արցունքներ են գալիս, այսպես եկա ու կանգնեց դրան մոտ, տեսնեմ կոշիկներն է հագած, վատ եղա, ասեցի, կարող է պատահի ինչ-որ վիրավորվել է, ասեցի, ինչ ես թենց վատ, Լյոնյա, ասեց, կյանքիս մեջ առաջին անգամ ինձ համար նվեր են առնում, ասի, և դա քեզ հուզել է, ասեց, շատ, անցավ պրծավ այդ բոլոր բաները արդեն, անցան, մենք համերգներ էինք տալի, շատ լավ համերգ էր, ամեն ինչ լավ էր անցնում, ուրեմն մեկ օր էր վերջի համերգն է, պետք է ուրեմն ելույթ ունենանք, շատ հուզված եմ, չափից դուրս, դե ուզում եմ, որտև բոլոր կառավարություններ և նրանց և մեր, հասկանում եք, շատ հուզված է և նրա վրա, դա, ես հետո եմ հասկացել, որ ազդում էր, ինչ եմ այդպես հուզված, ինքը եկավ ինձ ասեց, իսկ ով են դրանք, որ դու տենց հուզվում ես, մինչև հիմա լավ ես երկել, ասեցի, չէ, ասեցի, անպայման պետք է լավ Երևան, այդպես գնաց, ուրեմն, իմ համերգի ժամանակ, երկու երկեցի շատ նորմալ, երրորդ երկը, միկրոֆոնը միանում է, այսպես բարձր ձայնով երգում եմ միկրոֆոնով, մեկ էլ միկրոֆոնը անջատվում է, փոքր ձայնով, միկրոֆոնը միանում է, միկրոֆոնը անջատվում է, մեկ էլ տեսնեմ կողքից Լյոնյան միկրոֆոնը անջատումա միացնումա, անջատումա միացնումա, այնպես վատ եղա, ասեցիս, ինչի ա ուզում նա ինձ այսպես վատություն անի, դե գիտեք երգիչի համար դա շատ մեծ նշանակություն ունի, վերջը, համերգը վերջացավ, շատ վիրավորված է իրենից, հետը չէի խոսում, ինքը գնում գալիս էր, գնում գալիս էր, գնացի մտա ուրեմն, որտեղ որ հագնվում ենք, հայլի առաջին նստեցի ու սկսեցի լացը, եկավ հետևից կանգնեց, ասեց, ինչ ես լաց լինում անում, ասեցի, իսկ ով են դրանք, որ դու դրանցից անհարմար ես զգում, ասեցի, չգիտեմ, ասի, դու չպետք է այդպես բան անեիր, ասի, հիմա ասի, կգնաս, և քուշլապատ կնգնի, նա մի հատ համար ուներ, գիտեք ես, որ այսպես բարձրացնում էր, ավելը շլապան, ու շլապան բարձրացնում էր, գալիս էր գլխին, ասի, շլապատ պետք է ընգնի, երևի ինքը մի քիչ, գիտեք, բան էր, սույվերնի, այդպես բաների հավատացող էր, ասեց, չէ, ես 8 տարի անում եմ այդ համարը, և ընգավ շլապան, 3 անգամ փորձեց, 3 անգամն էլ ընգավ, այդ համարը չարեց, հիմա ուրեմն նա ուզում է ինձ հետ անպայման խոսի, որպիսի այդ համարը ստացվի, ուրեմն գործընկերին ա իրան ուղարկում, որ իրեն օգնում էր բեմի վրա, գալիս են ասում են, արի բար, Լյոնյայի հետ բարշի, ասում չէ բարշի, ու մենք արդեն պետք է մեկնենք, արդեն պետք է մեկնենք, արդեն եկանք էստեղ, ինքը մնաց մեկ ամսով
համերգների, տվեց ինձ իր հասցեն, Հումբերտո ցիրկ, Լեոնիդ Եմգի Բարովու, Չեխոսլովակիա, վերջը։ Ես իհարկե իրան նամակ չգրեցի, մեկ ամիս անցավ, մեկ ամսից հետո ինք ուրեմն եկավ Երևան գաստրոլների, Մոսկվայից զանգեց, ասեց, ես գալիս եմ Երևան գաստրոլների, արդեն խոսեցի հետը, ասի շատ ուրախ եմ, ասեց, հրավիրում եմ առաջի գաստրոլին, ուրեմն եկա առաջի համերգին, իր գործընկեր ինձ ասեց, Բելա, դու գիտես ինչ ա եղել, ասեցի ինչ, ասպա չես պատկերացնում, թե Լյոնյան ինչ խաղա խաղացել Չեխոսլովակիայում, ասի ինչ ա եղել, ասեց, վերջի օրը, ասեց, պրաշյալնի վեչեր, նորից իրեն հրավիրել են այդ սրահա շոու, գնացել են, նույն նման ուրեմն տանգո են նվակել, նա պետք է հրավիրի աղջկա, որպեսի գնա պարի, նա ոչ ոքի չի հրավիրել, իջել է բեմ, կոշիկի մեկը հանել է, սեղմել է կրծքին ու սկսել է շատ խեղճ-խեղճ լաց լինել, ժողովուրդը չի գիտի ինչումն է բանը, բայց ինքը գիտի, Լյոնյան ասում է, իր գործընկերը կարծեմ Արկադի էր անունը, ասում է, գիտես, ասում է, ես գիտեի ինչն է իր վրա շատ ազդել, հիշողությունները ասում է, բայց ժողովուրդը չի գիտի, բայց ասում է, այնպես մի գեղեցիկ ասում է, տեսարան էր, բոլորը ասում է, քարացած իրան էին նայում, և վերջացավ, համերգը վերջանում է, այսինքն պարը վերջանում է, նա իր կոշիկը հագնում է և գալիս է վերև. Այդպես է եղել այդ կոշիկի պատմությունը. Մեր մեջ շատ լավ ընկերություն էր, շատ մոտ, շատ ջերմ, շատ մոտերիմ, նույնիսկ ժամանակ կար, որ նույնիսկ ինքը իմ ձեռքն է խնդրել, որպեսզի ամուսնանանք, ես եկել եմ մորաքրոջս ասել, մորաքրոջս Զաբելին ասել, ասել եմ Զաբել, գիտես Լյոնյան Ենգիբարովը իմ ձեռքն է խնդրում, որ ամուսնանանք, եսպես մորաքրոջս նայեց ինձ, ասեց, քու գլխից մենակ կլոնն է պակաս, ինչ-որ տեղ չեր կարելի հավատալ, որ նա կարող է ինչ-որ ընտանիք կազմի, բոհեմիկ շատ տղա էր ինքը, ազատ էր, նա շատ սիրում էր արվեստը, միշտ զբաղված էր արվեստով, և իրոք, այդպես էլ երևի եղավ, որովհետև իր մոտ չստացվեց այսպես ինչ-որ ընտանիք կազմել, շատ դժվար կյանք ունեցող էր, և շատ խեղճ ապրող, իր այդ տաղանդը և իր այդ խեղջ, նա լավ չեր ապրում, նա շատ դժվարությունների մեջ էր լինում և սարսափելի նյարդային վիճակի մեջ, որտև շատ ժամանակ նրան հանում էին համերգներից, հանում էին այսինքն արտասահմանի համերգներից, շատ տեղեր նա ուզում էր բացի թատրոն պանդամիմայի, նա տաղանդավոր, չտեսնված տաղանդավոր անձնավորություն էր, և վերջապես թույլ տվեցին նրան բացել այդ պանդամիմայի թատրոնը, բայց ցավոք սրտի նա մահացավ, բայց մի բան էլ հիշեցի, որ այստեղ Բրեժնևը պետք է գար, իրեն հրավիրեցին, եկավ իմ տունը, նոր էի տունը ստացել, տեսավ, նայեց, տեսավ, որ դատարկ է, ոչ բան չունեմ, ասեց, դու գիտես, ասեց, ես քեզ համար պետք է կահույք առնեմ, մտքումը ստիծաղեցի, բայց ասի ցույցեցի, որ հավատում եմ, ասեց, երեխային ուզում ես ուրախացնել, ասեցի ուրախացրու, այսպես ստոյկա տվեց, ոտքերը բարձրացրեց, բայց շատ էքստրավագանտն է, արդեն հագնված էր, Ամերիկայից էր եկել, և այն ժամանակ այդ կոշիկները չէին հագնում, բանի կոշիկներ էր, կավբոյսկի սապագի, այդ կավբոյական սապոգները եսպես դարձրեց, ինքը շատ ճկուն էր, ինձ ու երեխային ասեց, եկեք տակը կարթացեք, ինչը գրած, եկան տակը կարթալու, տեսնեմ շատ ինձ կներեք, տեսնեմ գրածա Լենին, ասեցի Լյոնյա, դու ասեցի կարող է պատահի դու բոլորին ցույց ես տալու, ասեց,
Չի ասեց, բելա ես ծաղրացում եմ, բայց խելք ունեմ, ասեց, չեմ ցույց տալի։ Ասի, բայց ինչու ես այդ սապոգը արել, մեկ ու մեկը կտեսնի, ասի, Լյոնյա, ասեցի, ասեց, գիտես ինչ ասա, այնտեղ ինձ ասեցին, որ Լենին ֆիրմա կա Կոշիկի, կուզես, ես շատ ուրախացա, ասեցի, հա, ասպա գիտես ինչ արա, որովհետև ասեց, էլի դորից կներեք ինձ, ասեց, այդ այլանդակը, պարկած է, ասեց, Մավզալեյում, իսկ ասեց, Կոշիկի տակը, ասեց, գոնե ավելի մոտ է գետնին, գոնե այդ լինի, այսպես շատ հումորով, շատ, շատ հետաքրքիր անձնավորություն էր, շատ, շատ կարելի է նրա մասին պատմել, բայց ցավոք սրտի, նա 36 տարի ապրեց, այն են ինչ-որ ինքը արել է, շատ քիչ մենք գիտենք, որտեղ նա իրոք շատ տաղանդավոր էր, շատ, ես կուզենամ, որ միշտ իրեն հիշենք ամեն տարի, ես կուզենամ, որ մենք այդպիսի տաղանդավոր անձնավորություններ ունենանք, ես կուզենամ, որ մեր հայ ազգը լինի այդպես, այդպես, տա այդպես տաղանդավոր երեխաներ։Այսքանը մի՞, ստեսցու։